Paulo Coelho, Alkimikosë. I impart knem hamarum, un këndrin të regacnel, vor Alkimikosë horërta në shakan girke. Inqovel të arbervume mogi uragric, ur voçmi horinovi barçka. Kjankis tas në mek darin në virelem Alkimiai usumnasirmane. Հենց միայն ցանկացած մետաղ ոսկու փոխանակելու կամ անմահական ջուրը գտնելու հնարավորությունը բավականին գայթակղիչ է բոլոր նրանց համար, ովքեր առաջին քայլերն են անում մոգության ասպարեզում։ Իմ երևակայությանը, խոստովանում եմ, հատկապես տիրում էր անմահական ջուրը, քանի որ մինչդեռ չէի գիտակցել ու զգացել Աստծո գոյությունը, այն միտքը, որ ամեն ինչ երբևիցե ընդմիշտ ավարտվում է, ինձ թվում էր անտանելի։ Ուրեմն իմանալով, որ հնարավոր է ստեղծել մի հեղուկ, որն ընդունակ է բազում տարիներ երկարացնել մեր երկրային գոյությունը, ես որոշեցի ինձ ամբողջովին նվիրել դրա պատրաստմանը։ Դա 70-ների սկիզբն էր, խորը վերափոխումների նախորեին, երբ դեռևս լուրջ աշխատանքներ չկային այդ գերբնական գիտության մասին։ Այս գրքի հերոսներից մեկի նման ես իմ ամբողջ սուղ միջոցները ծախսեցի ալքիմիայի մասին արտասահմանյան հրատարակություններ ձեռք բերելու և իմ ողջ ժամանակը դրանց բարդ խորհրդավոր լեզուն յուրացնելու վրա։ Ռիո դե Ժանեյրոյում ինձ հաջողվեց գտնել մի քանի գիտնականի, որոնք լրջորեն զբաղվում էին մեծ արարմամբ, բայց նրանք խույս տվեցին հանդիպումից։ Ես ծանոթացա նաև այն հասարակության հետ, որի ներկայացուցիչներն իրենց համարում են ալքիմիկոս, որոնք համապատասխան փորձասենյակներ ունեն և պատրաստ են ամեն մեկին բացահայտել իրենց արվեստի գաղտնիքները, միայն թե առասպելական փողերի դիմաց բնականաբար։ Այժմ ինձ համար լրիվ պարզ է, որ իրականում նրանք ոչինչ չգիտեն նրանից, ինչի գիտակ են համարում իրենց։ Իմ ջանքերն ու ձգտումները իզուր անցան, ինձ ոչինչ չհաջողվել սովորել նրանցից։ Ինչ իրենց խրթին լեզվով ապացուցում էին անընդմեջ արևի, լուսնի, վիշապների և առյուծների խորհրդանշական պատկերներով խճողված ալքիմիայի դասագրքերը։ Եվ ինձ անընդհատ թվում էր, թե սխալ ուղությամբ եմ գնում, չէ՞ որ խորհրդանշանների լեզուն ինքնին սխալ մեկնաբանությունների անհուն հորիզոններ է բացում։ 1973 թվին հուսահատված, որ իմ ուսումնասիրությունները ոչ մի հյուլեի արդյունք չտվեցին, ես մի շատ թեթևամիտ արարք կատարեցի։ Այդ ժամանակ Մատու Գրոսու նահանգի կրթության վարչությունն ինձ հրավիրեց թատերական արվեստի պարապմունք անցկացնել, և ես որոշեցի ուսանողական թատերական ստուդիայում իմ սաների մասնակցությամբ զմրուխտես սալիկ թեմայով մի ներկայացում բեմադրել։ Այդ փորձը իզուր չանցավ, և այս փորձարարությունը մոգության փխրուն հողի վրա հաստատելու իմ մյուս փորձերի հետ հանգեցրին այն բանին, որ արդեն մեկ տարի անց կարողացա սեփական մաշկի վրա զգալ, որ ճիշտ է հետևյալ ասացվածքը. Պարանը, որքան էլ երկար, ավարտվում է։ Հաջորդ 6 տարին միստիկայի հետ կապ ունեցող ամեն ինչ առաջացնում է իր հորետեսական քմծիծաղը։ Այդ ներքին աքսորում ես ինձ համար մի քանի կարևոր եզրակացություն արի։ Մենք այս կամ այն ճշմարտությունն ընդունում ենք լոգ այն ժամանակ, երբ սկզբում ամբողջ հոգով այն վանում ենք։ Չարժե խույս տալ սեփական ճակատագրից, միևնույնն է, չես փախչի։ Աստված խստապահանջ է, բայց նաև նրա գութն է անսահման։ 1981 թվին իմ կյանք ներխուժեց Ռոման, ուսուցիչը,
ում վիճակված էր ինձ վերադարձնել նախկին ուղուն։ Նրանից ստացած իմ գիտելիքները լրացնելու համար ես կրկին վճիր կայացրի ձեռք զարկել ալքիմիային։ Մի երեկո հերազգացության հյուծիչ սեանսից հետո հարցրի, թե ինչու են ալքիմիկոսներն այդքան բարդ ու այդքան ճապաղ արտահայտվում։ «Երեք տիպի ալքիմիկոսներ կան», պատասխանեց նա։ «Առաջինները ձգտում են անորոշության, քանի որ չես տիրապետում առարկային։ Մյուսները գիտեն առարկան, բայց նաև գիտեն, որ ալքիմիայի լեզուն ուղված է սրտին և ոչ թե մտքին»։ «Իսկ երրորդները», հարցրի ես։ «Երրորդները նրանք են, ովքեր ալքիմիայի մասին չեն էլ լսել, բայց կարողացել են իրենց ամբողջ կյանքով բացահայտել իմաստնության քարը»։ Եվ դրանից հետո իմ ուսուցիչը, ով պատկանում է երկրորդ տիպին, որոշեց ինձ ալքիմիայի դասեր տալ։ Շուտով ես հասկացա, որ ինձ այդքան բարկացնող և հոգիս հանող խորհրդանշական լեզուն աշխարհի հոգին հասկանալու եզակի ուղի է, կամ այն է, ինչ Յունգն անվանել է կոլեկտիվ անգիտակցություն։ Ես հայտնագործեցի իմ ուղին և Աստծո նշանները, ճշմարտության այն նշանները, որոնք նախկինում իմ բանականությունը հրաժարվում էր ընդունել իրենց պարզության պատճառով։ Ես իմացա, որ մեծ արարմանը հասնելու խնդիրը ոչ թե մի խումբ ընտրյալների մենաշնորն է, այլ հասցեագրված է այս բոլորակը բնակեցնող ամբողջ մարդկությանը։ Բնականաբար միշտ չէ, որ մեծ արարումը ի հայտ է գալիս ծվի և անոթի մեջ լծված հեղուկի տեսքով, բայց մեզնից յուրաքանչյուրն անկասկած ընդունակ է բացահայտել աշխարհի հոգին և մերվել նրան։ Ահա թե ինչու է ալքիմիկոսը խորհրդանշական գիրք, և ես նրա էջերում շարադրել եմ ոչ միայն այն, ինչ յուրացրել եմ այդ հարցի առնչությամբ, այլ փորձել եմ արժանին հատուցել այն մեծ գրողներին, որոնք կարողացել են տիրապետել համընդհանուր լեզվին. Հեմինգուեին, Բլեյքին, Բորխեսին, նրա պատմվածքներից մեկում նման մի հատված կա, որի գործողությունները կատարվում են միջնադարյան Պարսկաստանում, Մալ Տագանին և մյուսներին։ Գուցե թե շատ ընդարձակ նախաբանիս ավարտին և որպիսի բացատրեմ, թե իմ ուսուցիչը ում էր դասում երրորդ խմբի ալքիմիկոսների շարքը, շարադրեմ մի պատմություն, որ հենց ինքն է պատմել։ Մի անգամ Սուրբ Գույսը Մանուկ Քրիստոսին գրկած իջնում է երկրի վրա և այցելու մի վանք։ Հպարտությամբ լցված վանականները շարք են կանգնում և ամեն մեկը հերթով դուրս է գալիս և ի պատիվ աստվածամոր ցուցադրում իր արվեստը։ Մեկը իր բանաստեղծություններն է արտասանում, երկրորդը աստվածաշնչյան իր խորը գիտելիքները ցուցանում, երրորդը թվարկում է բոլոր սրբերի անունները։ Յուրաքանչյուրը իր ուժերի և ունակությունների չափով պատվում է Գույսին և Մանուկ Քրիստոսին։ Վերջինը մի խեղճ ու կրակ վանական էր, ով նույնիսկ չէր կարող անգիր ասել Սուրբ գրքի տեքստերից մեկը։ Նրա ծնողները անգրագետ, շրջիկ կրկեսի դերասաններ էին եղել և որդուն հազիվ սովորեցրել էին որոշ ձեռնացություններ։ Եվ երբ հերթը նրան է հասնում, բանականները ցանկանում են հանդիսությունն ավարտել, քանի որ սա խելքը գլխին ոչինչ չէր կարող ասել, բացի վանքը խայտառակելուց։ Բայց նա ամբողջ հոգով բաղձում էր Գույսին և Մանուկին տալ իր սրտի մի մասնիկը։ Եվ ահա, վանական եղբայրների պարսավական հայացքներից հուզված, նա գրպանից նարինջներ է հանում և սկսում նետել օդ ու բռնել։ Այսինքն, անել այն միակ բանը, ինչ կարող էր,
ձեռնացություն։ Եվ միայն այդ պահին է Մանուկ Քրիստոսի շուրթերին շպիտ հայտնվում ու նա սկսում է թաթիկները իրար սարկել։ Եվ միայն խեղճ ձեռնացուին է պարզում Սուրբ Կույսը որդուն, վստահելով իր գիրկն առնել։ Նախաբան։ Ալքիմիկոսը մի գիրք վերցրեց, որ բերել էր ճամփորդներից մեկը։ Գիրքն առանց կազմի էր, սակայն կարողացավ գտնել հեղինակի անունը՝ Օսկար Ուայլդ։ Երբ թերթում էր գրքի էջերը, նարցիսի մասին մի պատմության հանդիպեց։ Ալքիմիկոսը ծանոթ էր այդ առասպելին, մի սիրունադեմ տղա ամեն օր գնում էր մոտիկ արվի ափը հիանալու իր գեղեցկությամբ։ Նա այնքան էր զմայլված իրենով, որ մի օր էլ ընկավ ջուրը ու խեղդվեց, և արվի ափին մի ծաղի կաճեց, որին նարգիս անունը տվեցին։ Բայց Օսկար Ուայլդը առասպելն այլ կերպ է պատմում։ Երբ նարցիսը մեռավ, եկան անտարի աստվածները, ոգիները, և տեսան, որ քաղցրահամ առուն արցունքից աղի է դարձել։ «Ինչու ես լալիս?» հարցրեցին ոգիները։ «Լալիս եմ նարցիսի համար», պատասխանեց առուն։ «Զարմանալի չէ, որ լալիս ես նարցիսի համար», ասացին անտարի աստվածները։ «Չնայած մենք բոլորս ամեն օր վազում ենք նրա ետևից այս սիրուն անտառով, ի վերջո դու միակն էիր, որ կարող էիր մոտիկից զմայլվել նրա գեղեցկությամբ»։ «Իսկ նարցիսը գեղեցիկ էր», հարցրեց առուն։ «Ով կարող է այդ բանն իմանալ ավելի լավ, քան դու», պատասխանեցին ապշած ոգիները։ «Չէ, որ նա էր վերջապես, որ ամեն օր խոնարհվում էր քո ջրերի վրա»։ Առուն երկար ժամանակ լուռ էր, հետո ասաց. «Ես լալիս եմ նարցիսի համար, բայց երբեք մտքովս չի անցել, թե նա գեղեցիկ է»։ «Լալիս եմ նարցիսի համար, որովհետև ամեն անգամ, երբ նա ծնկի էր գալիս իմ ափերին, ես նրա աչքերի խորքում տեսնում էի իմ գեղեցկության արտացոլումը»։ «Ինչ սքանչելի պատմություն է», ասաց Ալքիմիկոսը։ Մաս առաջին։ Պատանուն Սանտիագո էին կոչում։ Արդեն սկսել էր մտնել, երբ նա իր ոչխարները քշեց դեպի լքված եկեղեցին, որի գմբեթը վաղուց էր նստել ու դարձել ավերակ։ Իսկ այնտեղ, ուր մի ժամանակ խորանն էր, աճել էր մի հսկայական ժանտախոտ։ Այստեղ էլ որոշեց գիշերել Սանտիագոն։ Ոչխարներին խալխլված դռնով ներս քշեց և տախտակի կտորներով ծածկեց դուռը, որպեսզի ոչխարները դուրս չգան։ Տարածքում գայլեր չկային, բայց մի անգամ գիշերը ոչխարներից մեկը փախել էր, և նա ստիպված էր եղել ամբողջ օրը վատնել մոլորված կենթանուն գտնելու համար։ Սանտիագոն հատակին փռեց թիկնոցը, գլխի տակ դրեց գիրքը, որը վերջերս էր կարդացել, վերջացրել և պարկեց։ Իսկ քնելուց առաջ մտածեց, եթե ավելի հաստ գիրք վերցրած լիներ, երկար կկարդացվեր և որպես բարձ ավելի հարմարավետ կլիներ։ Նա զարթնեց, երբ դեռևս մութ էր, և նրա գլխավերևում կիսավեր ծածկի ճեղքերից փայլում էին աստղերը։ «Էլի կքնեի», մտածեց Սանտիագոն։ Տեսավ նույն երազը, ինչ նախորդ շաբաթ, և արթնացավ, կրկին չհասցնելով տեսնել մինչև վերջ։ Նա վեր կացավ, մի կում գինի խմեց, առավ մահակը և սկսեց հրել քնած ոչխարներին։ Սակայն նրանցից մեծ մասը զարթնել էին հենց այն վայրկյանին, երբ նա բացել էր աչքերը, կարծես ինչ-որ խորհրդավոր կապ կար նրա և ոչխարների միջև, որոնց հետ արդեն 2 տարի տեղից տեղ էր թափառում կերակուրի և ջրի որոնումներով։
այնպես են վարժվել, որ յուրացրել են իմ բոլոր սովորույթները, փնփնթաց նա։ Նույնիսկ իմ օրակարգը գիտեն։ Այդ մասին մի քիչ մտածելուց հետո հասկացավ, որ գուցե ամեն ինչ հակառակն է, այդ ինքն է նրան սովորույթները յուրացրել և վարժվել ապրել ոչխարային օրակարգով։ Սակայն մի քանի ոչխար չէին շտապում վեր կենալ, որքան էլ Սանտիագոն անունները մեկ առ մեկ տալով մահակի ծայրով հրում էր նրանց։ Ընդհանրապես համոզված էր, որ ոչխարները փայլուն հասկանում են այն ամենը, ինչ ինքն ասում է նրանց, և այդ պատճառով էլ երբեմն գրքերից ոչխարների համար բարձրաձայն կարդում էր իրեն դուր եկած մասերը, կամ պատմում էր, թե ինչպես միայնակ է հովիվը, որքան քիչ ուրախություն կա նրա կյանքում, կամ ոչխարներին էր փոխանցում այն նորությունները, որոնք լսել էր իր անցած քաղաքներում ու գյուղերում։ Բայց պատանին վերջին ժամանակները խոսում էր միայն մի բանի մասին. քաղաքում ապրող վաճառականի աղջկա մասին, որի մոտ պետք է գնար 4 օր անց։ Պատանին նրան մի անգամ էր տեսել, անցյալ տարի։ Մահուդի և բրդի վաճառական կրպակատերը սիրում էր, որ ոչխարները խուզեն հենց իր աչքի առաջ, առանց խապկանքի։ Բարեկամներից մեկը Սանտիագոին ցույց էր տվել այդ կրպակի տեղը, ինքը իր ոչխարներին քշել էր այնտեղ։ «Ուզում եմ բուրդ ծախել», այն ժամանակ ասել էր կրպակատիրոջը։ Կրպակի մոտ հերթեր և տերը հովին խնդրեց սպասել մինչև ճաշ։ Սանտիագոն համաձայնեց, նստեց մայթին և մախաղից հանեց գիրքը։ «Այ քեզ բան, չգիտեի, որ հովիվները գիրք են կարդում»։ Հանկարծ կողքին լսվեց մի կանացի ձայն։ Գլուխը բարձրացնելով նա տեսավ մի աղջկա, տեսքից մի իսկական անդալուզուհի։ Արսերը երկար, սև, հարթ, իսկ աչքերը այնպիսին, ինչպիսին մի ժամանակ Իսպանիան նվաճած մավրերի աչքերն էին։ «Չեն կարդում, քանի որ ոչխարներն ավելի շատ բան են սովորեցնում, քան գրքերը», պատասխանեց Սանտիագոն։ Այսպես խոսքը խոսք բերեց, և նրանք զրույցի բռնվեցին, և զրույցը տևեց ավելի քան 2 ժամ։ Աղջիկը պատմեց, որ կրպակատիրոջ դուստրն է, որ կյանքը ձանձրալի է, և անցնող օրերը ջրի 2 կաթիլի պես նման են իրար։ Իսկ Սանտիագոն նրան պատմեց Անդալուզիայի դաշտերի մասին, պատմեց, ինչ լսել ու տեսել էր ճանապարհին հանդիպած մեծ քաղաքներում։ Նա ուրախ էր զրուցակից ունենալու համար, ոչխարների հետ ամեն բան չես խոսի։ «Իսկ կարդալ որտեղ ես սովորել»՝ հարցրեց աղջիկը։ «Որտեղ բոլորը, այնտեղ էլ ես»՝ պատասխանեց տղան։ «Իհարկե դպրոցում»։ «Իսկ գրագետ լինելով ինչու ես հովվություն անում»՝ պատասխանելու փոխարեն Սանտիագոն ուրիշ բանից խոսեց, վստահ էր, որ միևնույն է, աղջիկն իրեն չի հասկանա։ Նա աղջկան պատմեց իր թափառումների մասին և վերջինիս մավրիտանական աչքերը մերթ չռվում, մերթ կկոցվում էին զարմանքից։ Ժամանակը հոսում էր աննկատ, և Սանտիագոն ուզում էր, որ այդ օրը երբեք չավարտվի, որպիսի կրպակատիրոջը պաշարեն գնորդները և խուզին սպասելը տևի 3 օր։ Նախկինում երբեք այդպիսի բան չէր զգացել, ինչ այդ րոպեներին։ Նա ուզում էր այդտեղ մնալ ընդմիշտ։ Այդ սևահեր աղջկա հետ օրերը ջրի 2 կաթիլի պես նման չէին լինի իրար։ Բայց այդ պահին կրպակից դուրս ելավ նրա հայրը և հոտից 4 ոչխար ընտրեց խուզի համար։ Հետո վճարեց, որքան հարկն է, ու ասաց. «Արի մի տարի հետո»։ Եվ ահա, մինչև նշանակված ժամկետը մնացել էր ընդամենը 4 օր։ Պատանին ցնծում էր առաջիկա հանդիպման համար և միաժամանակ տագնապում,
Իսկ եթե հանկարծ աղջիկն իրեն մոռացած լինի։ Չէ որ շատ հովիվներ են իրենց ոչխարները տանում նրանց բնակավայրով։ Թող մոռանա, ասաց նա իր ոչխարներին։ Մեծ բան։ Ուրիշ քաղաքներում աղջիկ կգտնենք։ Բայց սրտի խորքում գիտեր, որ իրականում սրտադրոպ սպասում է այդ մեծ հանդիպմանը։ Եվ հովիվների, և նավաստիների, և շրջիկ առևտրականների համար կա մի նվիրական քաղաք, որտեղ ապրում են նա, որի համար կարելի է զոհաբերել աշխարհի աշխարհ ազատ թափառելու հրճվանքը։ Օրը սկսել էր լուսանալ, և Սանտիագոն ոչխարները քշեց այն ուղությամբ, որտեղից բարձրանում էր արևը։ Ոչխարների համար հեշտ է, մտածեց նա, որոշելու բան չունեն, գուցե այդ պատճառով էլ ինձ են սեղմվում։ Նրանց ընդհանրապես ոչինչ պետք չէ, միայն թե ջուր լինի և դեմները խոտ։ Իսկ քանի դեռ Անդալուզիայի ամենալավ արոտավայրերի տեղնինքը գիտի, ոչխարները նրա բարեկամները կլինեն։ Թեկուզ օրերն իրարից չտարբերվեն, թեկուզ ժամանակը արևածագից մինչև մայրամուտ ձգվի անվերջ, թեկուզ իրենց կարճ կյանքի ընթացքում ոչ մի գիրք կարդացած չլինեն և չիմանան մարդկանց լեզուն, որով նրանք քաղաքներում և գյուղերում իրար են փոխանցում նորությունները։ Միայն թե խոտ ու ջուր լինի, նրանք երջանիկ կլինեն։ Իսկ դրա դիմաց նրանք շրայլորեն մարդուն են տալիս իրենց բուրդը, իրենց ընկերակցությունը և ժամանակ առ ժամանակ իրենց միսը։ Եթե ես մի հրեշ դառնայի և նրանց սպանեի մեկը մյուսի ետևից, նրանք այդ բանը գլխի կընկնեին միայն այն ժամանակ, երբ ես ոչնչացրած կլինեի հոտի կեսից ավելին, մտածեց Սանտիագոն։ Նրանք ինձ ավելի շատ են վստահում, քան սեփական բնաստին, և միայն այն պատճառով, որ ես նրանց քշում եմ այնտեղ, որտեղ կերակուր կա։ Նա ինքն էլ էր զարմացել, թե այսօր ինչ մտքեր են լցվում գլուխը։ Գուցե եկեղեցին իր ներսում աճած ժանտախոտով լի էր չարագուշակ ուժերով։ Սկզբում նրանք ստիպեցին, որ տեսնի այն երազը, որն արդեն մեկ անգամ տեսել էր։ Իսկ հիմա, ահա, չարությամբ են լցրել իր հավատարիմ ուղեկիցների նկատմամբ։ Նա կում արեց ընթրիքից մնացած գինուց և պինդ կոճկեց թիկնոցը։ Գիտեր, որ ընդամենը մի քանի ժամ հետո, երբ արևը զենիթին հասնի, այնպիսի շոք է սկսվելու, որ անհնար կլինի ոչխարը քշել տափաստանով։ Այդ ժամին ամբողջ Իսպանիան քնում է։ Տապը համդարտվում է միայն երեկոյան դեմ, իսկ մինչ այդ ստիպված է լինելու ուսերին գցած քարշ տալ ծանր թիկնոցը։ Բայց ինչ կարող ես անել, հենց դա է փրկում լուսաբացին տիրող ծրտից։ Պետք է պատրաստ լինել եղանակի բոլոր անակնկալներին, մտածեց Սանտիագոն, թիկնոցի նկատմամբ խանդղատանքով, որ այդքան ծանր էր ու տաք։ Իսկ ընդհանրապես նա էլ իր առաքելությունն ունի, ինչպես Սանտիագոն իր։ Իր կյանքի առաքելությունը ճամփորդությունն է, և Անդալուզիայի դաշտերով ու սարահարթերով երկու տարվա թափառումների ընթացքում ինքը եղել է նրա բոլոր քաղաքներում և բնակավայրերում։ Սանտիագոն մտադիր էր մահուտագործի աղջկան այս անգամ բացատրել, թե ինչպես է եղել, որ հասարակ հովիվը գրագետ է։ Իսկ հարցն այն է, որ մինչև 16-ը լրանալը ինքը սովորել էր ճեմարանում։ Ծնողները երազում էին, որ նա հոգևորական դառնա հասարակ գեղչկական ընտանիքի պարծանքը։ Նրանք դժվար էին ապրում, աշխատում էին լոկ սնվելու համար, ոչխարների նման։ Ճեմարանում Սանտիագոն սովորեց լատիներեն, իսպաներեն և աստվածաբանություն։
Սակայն մանկուց մեջը հասունացող աշխարհընկալման ձգտումը հաղթեց Աստծո ճանաչման կամ մարդկային մեղքերի մանրամասն իմացության ցանկությանը։ Եվ մի անգամ համարձակություն հավաքելով ծնողներին ասաց, որ չի ուզում հոգևորական լինել, ուզում է ճանապարհորդել։ «Տղաս», ի պատասխան ասաց հայրը, «մեր գյուղում ով ասես եղել է, աշխարի բոլոր ծայրերից մարդիկ այստեղ են գալիս ինչ որ նոր բան իմանալու, բայց գնում են մնալով այնպիսին, ինչպիսին եղել են. Նրանք սար են բարձրանում, որ տեսնեն ամրոցը և կարծում են, թե անցյալը լավ է ներկայից. Նրանք շեկ մազեր ունեն կամ մուգ գույնի մաշկ, բայց ոչինչով չեն տարբերվում մեր համագյուղացիներից. Բայց չէ որ ես չգիտեմ, թե ինչ ամրոցներ կան այն երկրներում, որտեղից նրանք գալիս են», հակաճառեց Սանտիագոն։ «Երբ այդ մարդիկ տեսնում են մեր հողն ու մեր կանանց, ասում են, թե կուզենային իրենց ամբողջ կյանքը ապրել այստեղ», շարունակեց հայրը։ «Իսկ ես ուզում եմ ուրիշ հողեր տեսնել, տեսնել ուրիշ կանայք. Չէ որ այդ մարդկանցից ոչ մեկը չի մնում մեզ մոտ. Ճամփորդության համար մեծ փողեր են պետք, իսկ մերոնցից մի տեղ չեն նստում միայն հովիվները». «Ինչ արած, ուրեմն հոտաղ կդառնամ», ասաց Սանտիագոն։ Հայրը ոչինչ չասաց, իսկ առավոտյան նրան մի կսակ տվեց, մեջը իսպանական 3 հին ոսկի։ «Մի անգամ դաշտում եմ գտել, քո անունից եկեղեցուն պիտի տայի որպես նվիրատվություն. քեզ համար ոչխար գնիր և գնա թափառելու աշխարհ է աշխարհ, մինչև համոզվես, որ մեր ամրոցը ամենագլխավորն է, իսկ մեր կանանցից սիրուն կին չկա ոչ մի տեղ». Եվ երբ նա օրհնեց որդուն, սա նրա աչքերում կարդաց ճամփորդելու նույն անզուսպ կարոտը. Մի կարոտ, որը դեռ կենթանի էր, չնայած տասնամյակներ շարունակ փորձել էր թաղել հաց ու ջուր վաստակելու, մշտական կտուր ունենալու հոգսերի տակ։ Հորիզոնի վրա երկինքը ներկվեց բոսորագույն, ապա ծագեց արևը։ Հիշելով հորասածը, Սանտիագոն աշխուժացավ։ Նա արդեն շատ ամրոցներ և շատ գեղեցկուհիներ էր տեսել, որոնցից ոչ մեկը չէր կարող համեմատվել նրա հետ, որին 2 օր անց նորից էր հանդիպելու։ Նա ոչխարի հոտ ունի, ունի թիկնոց և գիրք, որը միշտ կարելի է ուրիշով փոխարինել, իսկ ամենագլխավորը, ամեն օր կատարվում է նրա ամենանվիրական երազանքը – ճամփորդում է։ Իսկ երբ նրան ձանձրացնեն Անդալուզիայի դաշտերն ու ձորերը, կարող է վաճառել ոչխարները և դառնալ նավաստի։ «Իսկ եթե մի օր էլ ծովագնացությունից ձանձրանա, արդեն հասցրած կլինի ճանաչել այլ քաղաքներ ու կանանց, երջանիկ լինելու այլ միջոցներ»։ «Չգիտեմ, ճեմարանում ինձ ինչպես էր հաջողվելու հայտնագործել Աստծուն», մտածեց Սանտիագոն, նայելով ծագող արևին։ Իր թափառումների ընթացքում նա միշտ անհայտ ճամփաներ էր ընտրում, իսկ այդ եկեղեցում երբեք չէր գիշերել, չնայած այդ կողմերում շատ էր եղել։ «Աշխարը մեծ է ու անվերջ, և բավական է Սանտիագոն թեկուզ մի քիչ թույլ տար ոչխարներին ընտրելու իրենց ճանապարհը, երբ անպատճառ ինչ-որ հետաքրքիր բանի կհանդիպեր. Միայն թե նրանք չեն հասկանում, որ ամեն օր նոր ճամփա են գտնում, որ փոխում են արոտավայրերը ու տարվա եղանակները. ոչխարների գլխում միայն ուտելն է»։ «Գուցե մենք էլ ենք այդպես», մտածեց հովիվը, «չէ որ ես նույնպես ուրիշ կնոջ մասին չեմ մտածել այն պահիցի վեր, ինչ ծանոթացել եմ մահուտագործի աղջկա հետ»։ Նա նայեց երկնքին,
հաշվեց, որ մինչև ճաշ կլինի թարիֆում։ Այնտեղ հարկավոր է փոխել գիրկը ավելի հաստով, դափաշիշը գինի լցնել, սափրվել և մազերը խուզել, որպիսի պատրաստ լինի ինչպես հարկն է ներկայանալ մահուդագործի աղջկան։ Իսկ այն, որ իրեն կարող էր կանխել մեկ ուրիշը, Սանտիագոն փորձում էր չմտածել։ Կյանքն էլ հենց նրանով է հետաքրքիր, որ երազանքները կարող են իրականություն դառնալ, մտածեց Սանտիագոն, նայելով երկնքին և արագացնելով քայլերը։ Նա հիշեց, որ Թարիֆում մի պառավ է ապրում, որը կարող է գուշակել երազները։ Կգնա նրա մոտ և թող պատմի, թե ինչ է նշանակում այն երազը, որ արդեն երկու անգամ տեսնում է։ Պառավը հյուրին ուղեկցեց շերտավարագույներով ճաշասրահից առանձնացված յետին սենյակը, ուր դրված էր մի սեղան և երկու աթոռ, իսկ պատից կախված էր Քրիստոսի Սուրբ Սիրտը նկարը։ Տանտիրուհին նստեցրեց Սանտիագոին և բռնելով նրա երկու ձեռքը նախ կիսաձայն աղոթք արեց։ Ըստ երևույթին աղոթքը գնչուների լեզվով էր։ Հովվին գնչուները շատ էին հանդիպել։ Նրանք չնայած ոչխար չեն պահում, բայց նույնպես շատ են թափառում։ Իսկ մարդիկ ասում են, թե նրանք ապրում են խափեությամբ, թե հոգիները սատանային են ծախել, թե երեխաներ են գողանում, որոնք թափառախմբերում դառնում են ստրուկներ։ Սանտիագոն ինքն էլ երեխա ժամանակ մահու չափ վախենում էր, թե գնչուներն իրեն կգողանան, և հիմա, երբ պառավը բռնել էր նրա ձեռքերը, վախը կրկին զարթնեց նրա մեջ։ Նա չէր կամենում, որ պառավը որևէ բան զգա։ Համարձակության համար մտքում շշնջում էր հայր մերը։ Շատ հետաքրքիր է, աչքը ձեռքերից չկտրելով քրտմնջաց պառավը և կրկին խորասուզվեց լռության մեջ։ Պատանին էլ ավելի անհանգստացավ։ Ձեռքերը դողացին և նա փութով ետ քաշեց։ «Ես չեմ եկել, որ դու ձեռքս նայելով գուշակություն անես», ասաց նա, ափսոսալով, որ ընդհանրապես ոտք է դրել այս տան շեմին։ Ճիշտ չէր լինի վճարել, որքան հարկն է և արագ հեռանալ։ «Գիտեմ, գիտեմ, դու եկել ես, որ ես մեկնեմ քո երազը», պատասխանեց գնչուհին։ Երազներն այն լեզուն են, որով մեզ հետ խոսում է Տերը։ Քանի որ դա աշխարհի լեզուներից մեկն է, ուրեմն ես այն կարող եմ թարգմանել։ Իսկ եթե Տերը քեզ է դիմում քո հոգու լեզվով, միայն քեզ է հասկանալի լինում նրա ասածը։ Իմիջայլոց, քեզնից փող միևնույնն է, վերցնելու եմ, քանի որ եկել ես խորհրդի։ «Երևում է խրվեցինք», մտածեց Սանտիագոն, բայց նահանջելու տեղ չկար։ Հովվի համար համարձակությունը սովորական բան է, մեկ գայլերն են վրա տալիս հոտին, մեկ երաշտն է ամայացնում դաշտերը, հենց համարձակությունն էլ նրա կյանքի աղն է։ «Ես երկու անգամ տեսել եմ միևնույն երազը, իբր դաշտում ոչխար եմ արածացնում. Այդտեղ հայտնվում է մի երեխա և ուզում է նրանց հետ խաղալ. Ես չեմ սիրում, որ ուրիշը մոտենում է իմ ոչխարներին, նրանք օտարներից վախենում են. Չգիտեմ, թե ինչու, միայն երեխաներին են առանց վախի մոտ թողնում իրենց. Չեմ հասկանում, թե այդ ոչխարները ոնց են տարիքը որոշում»։ «Երազդ պատմիր», ընդհատեց պառավը, «կացան կրակի վրա է, քո փողը քիչ է, իսկ իմ ժամանակը թանկարժ է»։ Երեխան ոչխարների հետ խաղաց, «Հա, խաղաց»,  մի քիչ նեղված շարունակեց Սանտիագոն, «իսկ հետո հանկարծ ինձ իր գիրկն առավ ու տեղափոխեց եգիպտական բուրգերի մոտ»։ Նա դանդաղեց, կասկածելով արդյոք պառավը գիտի, թե դրանք ինչ են, բայց գնչուհին լռում էր։
եգիպտական բուրգերի մոտ, կրկնեց դանդաղ և հատու։ Եվ այնտեղ ինձ այսպես ասաց. Եթե նորից այստեղ ընկնես, փնտրիր թաքցված գանձը։ Եվ հենց ինձ ուզում էր ցույց տալ, թե որտեղ է թաքցրած գանձը, զարթնեցի։ Եվ երկրորդ երազն էլ նույնն էր։ Պառավը երկար ժամանակ լռում էր, հետո բռնեց Սանտիագոյի ձեռքը և ուշադիր նայեց ափերին։ «Հիմա ես քեզնից ոչինչ չեմ վերցնի», խոսեց նա վերջապես։ «Բայց եթե գանձը գտնես, 10% իմն է»։ Պատանին ուրախությունից ծիծաղեց, երազում տեսած գանձը հնարավորություն տվեց պահպանել իր խեղճ ու կրակ գրոշները։ Պառավը հավանաբար իսկապես գնչուհի է, ասում են, գնչուների մի ծալը պակաս է։ «Դե մեկնաբանիր իմ երազը», խնդրեց նա։ «Նախ երդվիր, երդվիր, որ կտաս գանձի 10%»։ Ստիպված էր երդվել, բայց Պառավը հրահանգեց, որ երդումը կրկնի Քրիստոսի Սուրբ Սիրտը նկարի առջև։ «Այդ երազը համընդհանուր լեզվով է», ասաց նա։ «Կփորձեմ բացատրել, չնայած շատ դժվար է»։ «Ահա այդ աշխատանքի դիմաց քեզնից եմ պահանջում գանձի 10%»։ «Դե լսիր, դու պետք է գնաս Եգիպտոս և գտնես քո բուրգերը»։ «Ես ինքս էլ նման բան չեմ լսել, բայց քանի որ երեխան քեզ ցույց է տվել, նշանակում է գանձն իրականում գոյություն ունի»։ «Ուրեմն գնա բուրգերի մոտ, այնտեղ կգտնես քո գանձն ու կհարստանաս»։ Սանտիագոն նախ զարմացավ, ապա վիրավորվեց։ Արժեր նման հիմարության համար փնտրել գտնել Պառավին։ «Լավ է, փող չառավ»։ «Քեզ վրա զուր ժամանակ վատնեցի», ասաց նա։ «Ես զգուշացրի, որ երազը դժվար մեկնելի է, բանը որքան անսովոր է, այնքան արտաքուստ պարզունակ է և միայն իմաստուններին է հասու։ Իսկ քանի որ ես իմաստնությամբ աչքի չեմ ընկնում, ստիպված եմ եղել այլ արվեստներ սովորել, օրինակ ձեռքի ափով գուշակությունը»։ «Ես ինչպես Եգիպտոս ընկնեմ»։ «Դա արդեն իմ հոգսը չէ, ես կարողանում եմ միայն երազները գուշակել, ոչ թե դրանք իրականություն դարձնել, այլապես ստիպված չէի լինի ապրել աղջիկներիս օգնությամբ»։ «Իսկ եթե Եգիպտոս չհասնեմ»։ «Չհասնես, կմնամ իմ գուշակության դիմաց առանց վճարի, առաջին անգամ չէ»։ «Իսկ հիմա գնա, մենք այլևս խոսելու բան չունենք»։ Սանտիագոն խիստ հիասթափված դուրս եկավ գնչուհու կացարանից և որոշեց, որ այլևս երազներին չի հավատալու։ Ու անմիջապես էլ հիշեց իր անելիքը։ Գնաց կրպակ, ուտելիք գնեց, գիրքը փոխարինեց մի այլ, ավելի հաստափոր գրքով և նստեց հրապարակի նստարանին նոր գինին փորձելու։ Օրը շոգ էր և գինին կախարդանքի պես զովացրեց պատանուն։ Ոչխարներին նա թողել էր քաղաքի ծայրամասում, իր նոր բարեկամի մարակում։ Սանտիագոն ամբողջ մարզում բարեկամներ ուներ, դրա համար էլ սիրում էր թափառել։ Նոր ընկեր էր ձեռք բերում և պարտադիր չէ, որ նրան ամեն օր հանդիպես։ Երբ շուրջը նույն մարդիկ են, ինչպես ճեմարանում էր, ինքնին ստացվում է, որ նրանք մխրճվում են քո կյանքի մեջ։ Իսկ այդ դեպքում նրանք որոշ ժամանակ անց ցանկանում են կյանքդ փոփոխելու։ «Իսկ եթե դու չես դառնում այնպիսին, ինչպիսին նրանք են ցանկանում քեզ տեսնել, նեղանում են»։
Չէ՞ որ ամեն ոք ճշգրիտ գիտի, թե ինչպես պետք է ապրել այս աշխարում։ Միայն թե չգիտես ինչու, ոչ ոք չի կարողանում սեփական կյանքը կարգավորել։ Ինչպես պարավ գնչուհին, որ երազները գուշակել գիտի, բայց դրանք իրականություն դարձնել ոչ։ Սանտիագոն որոշեց սպասել, մինչև արևն իջնի, և նոր միայն ոչխարներին քշի արոտի։ Մինչև մահուդագործի աղջիկա հետ հանդիպումը դեռ 3 օր կար։ Իսկ առայժմ նա սկսեց կարդալ տեղի հոգևորականի մոտ փոխած գիրքը։ Գիրքը հաստափոր էր, և հենց առաջին էջից նկարագրվում էր ինչ-որ մեկի հուղարկավորությունը։ Իսկ ի լրումն հերոսների անուններն այնպիսին էին, որ լեզուդ կջարդվեր արտասանելիս։ «Եթե ես երբևէ գիրք գրեմ», մտածեց նա, «ամեն էջում նոր հերոս կունենամ, որպիսի ընթերցողները ստիպված չլինեն հիշել, թե ում ինչպես են կոչում»։ Հազիվ էր խորասուզվել ընթերցանության մեջ, կլանվել հուարկավորության նկարագրությամբ, թե ինչպես են հանգուցյալին թաղում ձյան մեջ։ Սանտիագոին դողը բռնեց, չնայած արևը վառում էր անխնա։ Երբ նստարանի ծայրին նստեց մի ծերունի և խոսակցություն բացեց։ «Ինչով են նրանք զբաղված»՝ հարցրեց ծերունին, ցույց տալով հրապարակի մարդկանց։ «Աշխատում են»՝ չոր պատասխանեց պատանին, ձևացնելով, թե կլանված է ընթերցանությամբ։ Իսկ իրականում մտածում էր, թե ինչպես է մահուդագործի աղջկա աչքի առաջ խուզելու 4 ոչխար, որ նա տեսնի, թե ինչի է ինքն ընդունակ։ Սանտիագոն հաճախ էր մտովի պատկերացնում այդ տեսարանը, ամեն անգամ հիացած աղջկա մտովի բացատրելով, որ ոչխարին պետք է խուզել պոչից դեպի գլուխը։ Նաև մտապահել էր տարբեր հետաքրքիր պատմություններ, որոնցով աղջկան զբաղեցնելու էր խուզի ժամանակ։ Այդ պատմությունները կարդացել էր գրքերում, բայց պատրաստվում էր այնպես մատուցել, իբր այդ ամենն իր հետ էր կատարվել։ Դժվար թե նա երբևէ գլխի ընկնի, չէ՞ որ կարդալ չգիտի։ Սակայն ծերունին համար դուրս եկավ, ասելով, թե հոգնել է և խմել է ուզում։ Նա մի կում գինի խնդրեց։ Սանտիագոն մեկնեց տափաշիշը, հուսալով, որ դրանով կպրծնի։ Բայց ոչ, ծերունին զրուցել էր ցանկանում։ Տափաշիշը վերադարձնելով հարցրեց, թե ինչ գիրք է կարդում։ Սանտիագոն ցանկացավ պարզապես տեղափոխվել մեկ այլ նստարանի, բայց հայրը միշտ սովորեցրել է քաղաքավարի լինել ավակների նկատմամբ, և այդ պատճառով էլ գիրքը լուր մեկնեց հարևանին։ Եթե ծերունին անգրագետ է, ձեր կքաշի իրենից, որպիսի անհարմար վիճակի մեջ չհայտնվի։ Արեց ծերուկը գիրքը շուռումուռ տալով, կարծես առաջին անգամն էր այդպիսի տարօրինակ առարկա տեսնում։ «Լավ գիրք է, կարևոր բաներ է գրված, բայց շատ ձանձրալի է»։ Սանտիագոն զարմացավ։ Պարսվում է ծերունին ոչ միայն կարդալ գիտե, այլև կարդացել է այդ գիրքը։ «Ինչ արած, եթե իսկապես ձանձրալի է, ժամանակ կա, կարելի է փոխել»։ «Գիրքն այն մասին է, ինչ գրեթե բոլոր գրքերը», շարունակեց ծերունին։ «Այն մասին է, որ մարդն ինքը չի կարող ընտրել սեփական առասպելը»։ «Այս ամբողջ գիրքը գրված է հանուն այն բանի, որպիսի բոլորը հավատան աշխարի ամենամեծ սատին»։ «Որն է աշխարի այդ ամենամեծ սուտը»՝ զարմացավ Սանտիագոն։ «Ահա թե որը»։ «Ինչ որ մի պահի մենք կորցնում ենք իշխանությունը մեր կյանքի նկատմամբ և այն սկսում է կառավարել առասպելը»։
կատարյալ սուտ է։ Ինձ այդ բանը հասկանալը երևի դժվար է, ասաց Սանտիագոն։ Ինձ օրինակ ուզում էին հոգևորական դարձնել, բայց ես հովվության գնացի։ Շատ լավ, նետեց ծերունին, չէ որ դու սիրում ես թափառել։ Ոնց որ կարդամտքերս, մտածեց պատանին։ Այդ ընթացքում ծերունին առանց շտապելու թերթում էր հաստ գիրկը, կարծես նպատակ չուներ վերադարձնել։ Նոր միայն Սանտիագոն նկատեց, որ ծերունին արաբական զգեստ է հագել, ընդ որում դրանում ոչ մի առանձնահատուկ բան չկար։ Աֆրիկյան ափից Թարիֆը բաժանում էր լոկ մի նեղ պարանոց, որը կարելի էր կտրել մի քանի ժամում։ Արաբները հաճախ են լինում քաղաքում, ինչ որ բան են գնում և օրվա մեջ մի քանի անգամ իրենց տարօրինակ աղոթքն են կատարում։ «Դուք որտեղացի եք?» հարցրեց պատանին ծերունուն։ «Բոլոր տեղերից»։ «Չէ, այդպես չի լինում», ընդդիմացավ պատանին։ «Ոչ ոք չի կարող լինել ամեն տեղից. Ես օրինակ հովիվ եմ, թափառում եմ ամենուր, բայց ծնվել եմ մի տեղ, մի փոքրիկ քաղաքում, որտեղ սարի վրա հին ամրոց կա»։ «Դե, ուրեմն այդ դեպքում ես ծնվել եմ Սալիմում»։ Սանտիագոն չգիտեր, որտեղ է այդ քաղաքը, բայց չհարցրեց, որպիսի ցույց չտա իր անգիտությունը։ Նա հայացքը հառեց հրապարակին, ուր մտախոհ տեսքով դեսուդեն էին գնում անցորդները։ «Ինչ կա չկա Սալիմում»։ «Ինչպես միշտ»։ «Ոչ մի հուշող բան չկար. Միայն պարզ էր, որ այդ քաղաքը Անդալուզիայում չէ, այլապես ինքը կճանաչեր»։ «Իսկ դուք այստեղ ինչով եք զբաղվում»։ «Ինչով եմ զբաղվում»։ Ծերունին բարձրաձայն ծիծաղեց։ «Ես Սալիմի թագավորն եմ»։ «Երբեմն ինչ հիմարություններ են դուրս տալիս մարդիկ», մտածեց պատանին։ «Արդարև, ավելի լավ է շփվես անլեզու ոչխարների հետ, որոնք ուտելուց և խմելուց զատ ոչինչ չեն ուզում, կամ գրքեր կարդաս. նրանք անհավանական պատմություններ են անում միայն այն ժամանակ, երբ ուզում ես լսել»։ «Իսկ մարդկանց հետ դժվար է»։ «Առանց մտածելու մի բան դուրս կդան և կմնա շվարած նստած, չիմանալով ինչ պատասխանել»։ «Իմ անունը Մելքիսեդեկ է», ասաց ծերունին։ «Քանի ոչխար ունես»։ «Բավարար», խուսանավեց Սանտիագոն։ «Իսկապես»։ «Ուրեմն իմ օգնությունը քեզ պետք չի, քանի որ կարծում ես, թե քո ոչխարները բավարար են»։ Պատանին իսկապես ճղայնացավ, նա ոչ մի օգնություն չի խնդրել, հենց ծերուկն ինքը նախ գինի խնդրեց, ապա գիրքը նայեց, հետո էլ զրույցի է քաշում։ «Գիրքս վերադարձրեք, իմ ճամփա ընկնելու ժամանակն է»։ «Կտաս հոտից 10%»։ «Կասեմ, ինչպես գտնես գանձը»։ Պատանուն հանկարծ ամեն ինչ պարզ դարձավ։ Պառավ գնչուհին, իրենից ոչինչ չվերցրեց, այնպես որ ծերուկին, որը երևի նրա ամուսինն է, հավանաբար հատուկ ուղարկել է, որ գլուխը յուղելով որքան հնարավոր է շատ բան պոկի։ Բայց մինչ Սանտիագոն կհասցնի որևէ բան ասել, ծերունին մի շյուղ վերցրեց և սկսեց ավազի վրա ինչ-որ գծեր քաշել։ Երբ ծերունին կռացավ, նրա կրծքին մի բան այնպես փայլեց, որ պատանին մի պահ կուրացավ։ Սակայն տարիքին ոչ պատշաճ արագությամբ վրա բերեց օձիքը, իսկ երբ Սանտիագոյի տեսողությունը վերականգնվեց, տեսավ ծերունու գծագիրը։ Փոքր քաղաքի գլխավոր հրապարակը ծածկող ավազի վրա կարդաց իր ծնողների անունները և իր ողջ կյանքի պատմությունը,
մանկական խաղերից մինչև ճեմարանական պաղ գիշերները։ Նաև կարդաց մահուտագործի աղջկա անունը, որ առաջին անգամ էր լսում։ Կարդաց այն, ինչ ոչ ոքի երբեք չէր ասել, թե ինչպես մի անգամ առանց հարցնելու վերցրեց հոր հրացանը եղջերուի որս անելու համար։ Եվ թե ինչպես է առաջին ու միակ անգամ քնել կնոջ հետ։ «Ես Սալիմի թագավորն եմ», հիշեց ծերունու ասածը։ «Ինչու է թագավորը խոսում հովվի հետ», հուզված և անհամարձակ հարցրեց Սանտիագոն։ «Դրա պատճառները մի քանիսն են, բայց ամենագլխավորն այն է, որ դու ընդունակ ես կերտել քո սեփական առասպելը»։ Պատանին չգիտեր, թե ինչ բան է սեփական առասպելը։ Բոլորը, քանի դեռ ջահել են, գիտեն, թե որն է իրենց առասպելը, և կյանքի այդ շրջանում ամեն ինչ հասկանալի է, ամեն ինչ հնարավոր։ Նրանք չեն վախենում երազել և ձգտել այն ամենին, ինչ կուզենային անել կյանքում։ Բայց ժամանակի ընթացքում մի խորհրդավոր ուժ սկսում է նրանց համոզել, որ սեփական առասպելն իրականություն դարձնելն անհնար է։ Սանտիագոն այնքան էլ լավ չհասկացավ ծերունու խոսքերի իմաստը, բայց խորհրդավոր ուժը հետաքրքրեց նրան։ Մահուտագործի աղջկա բերանը բաց կմնա, երբ նրան պատմի։ «Այդ ուժը անբարյացակամ է թվում, բայց իրականում ցույց է տալիս այն ճանապարհը, որով կյանքի է կոչվում առասպելը. նա դրան է պատրաստում մարդու ոգին ու կամքը։ Այս մոլորակում մի մեծ ճշմարտություն կա. անկախ նրանից, ով ես դու և ինչ ես անում, եթե իսկապես մի բան ցանկանում ես, հասնում ես դրան, քանի որ այդ ցանկությունը հղացվել է տիեզերքի հոգում. Եվ հենց դա է մարդու կոչումը երկրի վրա. Նույնիսկ եթե ցանկանում ես ընդամենը թափարել աշխարհի աշխարհ կամ ամուսնանալ կրպակատիրոջ աղջկա հետ, կամ գտնել գանձը, տիեզերքի հոգին սնվում է մարդկային երջանկությամբ, բայց նաև վշտով, նախանձով, խանդով։ Մարդը մեն միակ պարտականություն ունի հետևել սեփական առասպելին մինչև վերջ։ Ամեն ինչ մեկ ամբողջություն է։ Եվ հիշիր, եթե երբևիցե ինչ-որ բան ցանկանաս, ողջ տիեզերքը նպաստելու է քո ցանկության կատարմանը»։ Որոշ ժամանակ նրանք լուր նայում էին հրապարակին և անցորդներին։ Լռությունն առաջինը ծերունին խզեց։ «Ուրեմն, ինչու ես որոշել ոչխար պահել»։ «Քանի որ սիրում եմ թափառել»։ Ծերունին ցույց տվեց հրապարակի անկյունում եգիպտացորենի փքած հատիկներ վաճառողին։ Մանուկ ժամանակ նայել է երազել թափառել, հետո որոշել է եգիպտացորեն վաճառել և փող հավաքել։ Հետո, երբ ծերանա, մի ամիս անց է կացնելու Աֆրիկայում։ Նրա ընտրված չէ հասկանալ, որ մարդը միշտ ամեն ինչ ունի, որպիսի իր երազանքն իրականություն դարձնի։ «Ավելի լավ կլիներ հովության գնար», ասաց Սանտիագոն։ Նա խորհել է այդ բանը, բայց հետո որոշել է, որ ավելի լավ է առևտրով զբաղվի։ Վաճառականը գլխին ծածկ ունի, իսկ հովիվը գիշերում է բաց երկնքի տակ, մյուս կողմից հարսնացուների ծնողները գերադասում են, որ իրենց փեսան վաճառական լինի, այն ոչ հովիվ։
Սանտիագոն հիշեց մահուտագործի աղջկան և ծակոց զգաց սրտում։ Հավանաբար նրա քաղաքում էլ սրանման մի վաճառական է թափառում։ Ստացվում է, որ մարդկանց կարծիքն ավելի կարևոր է, քան սեփական առասպելը։ Ծերունին դեռ թերթում էր գիրքը ու երևի կարդալով էր ընկել։ Սանտիագոն երկար սպասեց, հետո համենայն դեպս որոշեց ծերունում շեղել ընթերցանությունից, չէ որ նա էլ նույնն էր արել իր հետ։ «Իսկ դուք, ինչու եք այդ բաներն ինձ ասում»։ «Քանի որ փորձում էի հետևել քո առասպելին, բայց հիմա պատրաստ ես նահանջել»։ «Եվ դուք միշտ հայտնվում եք նման պահերին»։ «Միշտ»։ «Ընդ որում կարող եմ երևալ նաև այլ մարմնավորմամբ, երբեմն ճիշտ որոշման տեսքով, երբեմն հաջող մտքի ձևով, երբեմն էլ վճռական պահերին հուշում եմ դժվար կացությունից դուրս գալու ելքը»։ «Եվ այսպես շարունակ»։ «Բայց սովորաբար մարդիկ դա չեն նկատում»։ Եվ ծերունին պատմեց, թե ինչպես անցյալ շաբաթ ինքը ստիպված է եղել մի հանքախույզի երևալ քարի տեսքով։ Ինչ որ ժամանակ այդ մարդն ամեն ինչ թողնելով սկսել է զմրուխտ փնտրել։ 5 տարի աշխատել է գետի ափին և 999,999 քար է ճեղքել, գոնե մի փոքր թանկարժեք հատիկ ձեռք բերելու հույսով։ Եվ ահա, հուսահատվել է ու որոշել հրաժարվել իր երազանքից, իսկ նրան եղած չեղած ընդամենը մի քար էր մնացել ճեղքել, որ գտներ իր զմրուխտը։ Եվ ահա ծերունին որոշում է օգնության հասնել գանձախույզին, որն այդպես համառորեն գնում էր իր առասպելի ետևից։ Քարի տեսք ստանալով ծերուկը գլորվում է նրա ոտքերի տակ, բայց հնգամյա անօգուտ աշխատանքից կատաղած ու հուսահատված գանձախույզը քարից երես թեքած ոտքով այն մի կողմ է շպրտում։ Սակայն հարվածի մեջ այնպիսի ուժ է դնում, որ քարը թրջելով դիպչում է մի ուրիշ քարի, ջարդվում և արևի տակ փայլատակում է աշխարի ամենագեղեցիկ զմրուխտը։ Մարդիկ, ինչպես իրենց է թվում, շատ շուտ են գիտակցում իրենց կյանքի իմաստը, ասաց ծերունին, ու Սանտիագոն նրա աչքերում վիշտ նկատեց։ Գուցե հենց այդ պատճառով այդքան շուտ էլ հրաժարվում են նրանից։ Այդպես է ստեղծված աշխարը։ Այստեղ պատանին հիշեց, որ իրենց խոսակցությունը սկսվել է գանձից։ Գանձերը երկրի մակերևույթ են դուրս բերում գետերն ու առուները, և հենց իրենք էլ թաքցնում հողի ընդերքում, ասաց ծերունին։ «Իսկ եթե ուզում ես քո գանձի մասին ավելի մանրամասն իմանալ, ինձ տուր քո հոտի յուրաքանչյուր 10-րդ ոչխարը»։ «Ավելի լավ չէ գտնելիքիս 10%»։ «Խոստանալ այն, ինչ չունես, նշանակում է ռիսկի ենթարկել ունենալու իրավունքը»,  կշտամբանքով ասաց ծերունին։ Այդ ժամ Սանտիագոն ասաց, որ գնչուհունել է 10-րդ մաս խոստացել։ «Գնչուները գիտեն իրենց օգուտը»,  հառաչեց ծերունին։ «Ինչ էլ լինի, քեզ համար օգտակար է իմանալ, որ այս աշխարում ամեն ինչ իր գինն ունի. հենց դա են ճանում սովորեցնել լույսի զինվորները»։ Նա Սանտիագոին պարզեց գիրքը։ «Վաղն այս նույն ժամին ինձ կտաս քո հոտի 10-րդ մասը. այդ ժամանակ քեզ կասեմ, ինչպես գտնես գանձը»։ Եվ չքացավ հրապարակի անկյուններից մեկում։
Սանտիագոն փորձեց կրկին խորասուզվել գրքի մեջ, բայց չկարողացավ, ոչ մի կերպ չէր հաջողվում կենտրոնանալ։ Նա խրոված էր խոսակցությունից, քանի որ զգում էր, ծերունին ճիշտ է ասում։ Մոտեցավ վաճառականին, մի քիչ եգիպտացորեն գնեց, մտածեց. Ասել թե ինչ էր խոսում ծերունին նրա մասին և որոշեց, որ չարժ է։ Երբեմն լավ է ամեն ինչ թողնել ինչպես որ կա, մտածեց նա։ Գուցե վաճառականը նույնպես, որ սովորել է իր գործին, երեք օր ու գիշեր մտածելու է, չթողնի արդյոք իր աշխատանքը։ Ազատեմ նրան այդ հոգսից։ Եվ Սանտիագոն քայլեց ուր աչքը կտրի, մինչև որ հայտնվեց նավահանգստում մի փոքրիկ պատուհանով շինության առաջ։ Այստեղ Աֆրիկա մեկնող շոքենավի տոմս էին վաճառում, չէ որ հենց Աֆրիկայում է Եգիպտոսը։ «Ձեզ ինչ է հարկավոր?» հարցրեց տոմսավաճառը։ «Երևի վաղը տոմս կնեմ», պատասխանեց Սանտիագոն ու հեռացավ։ Ընդամենը մի ոչխար վաճառես, արդեն նեղուցի մյուս ափին ես։ Այդ միտքը նրան հուսեց, իսկ տոմսավաճառն իր օգնականին ասաց. «Եվս մի երազող, ուզում է ճամփորդել, իսկ գրպանները դատարկ են»։ Մինչ Սանտիագոն կանգնած էր տոմսարկղի մոտ, հիշեց իր ոչխարներին և հանկարծ նրանց մոտ վերադառնալու անզսպելի ցանկություն զգաց։ Երկու տարի անընդմեջ յուրացրել էր հովվության արհեստը և հասցրել կատարելության։ Գիտեր խուզանել, ծնեցնել ոչխարներին ու պաշտպանել գայլերից։ Իր հինգ մատի պես ճանաչում էր Անդալուզիայի արոտավայրերը, գիտեր նաև ցանկացած ոչխարի առ ու ծախի ճշգրիտ գինը։ Դեպի ընկերոջ մարակը, ուր նրան էր սպասում իր հոտը, Սանտիագոն որոշեց գնալ ամենաերկար ճանապարով։ Այդ քաղաքն էլ իր ամրոցն ուներ և պատանին որոշեց բարձրանալ սալահատակ ճամփով ու նստել նրա պարսպի վրա։ Այնտեղից նա կարող էր տեսնել Աֆրիկան։ Ինչ-որ մեկը նրան մի ժամանակ ասել էր, որ անհիշելի ժամանակներում այն կողմից ծովը կտրել և գրեթե ամբողջ Իսպանիան երկար ժամանակ հպատակեցրել են մավրերը։ Սանտիագոն մավրերին տանել չէր կարողանում, հավանաբար հենց նրանք էլ այստեղ են բերել գնչուներին։ Պարսպի վրայից շուկայի հրապարակով հանդերձ, ուր քիչ առաջ զրուցում էր ծերունու հետ, քաղաքը երևում էր ինչպես ափի մեջ։ «Անիծվի այն ժամը, երբ նա ինձ հանդիպեց», մտածեց պատանի։ Ինքը փնտրել էր գնչուհուն միայն այն բանի համար, որ նա մեկնաբանի իր երազը, բայց ոչ ծերունին, ոչ էլ գնչուհին, կարծես թե նշանակություն չէին տալիս այն պարս փաստին, որ ինքը մի հասարակ հովիվ է։ Այդ միայնակ ու հավատը կորցրած մարդիկ երևի չեն հասկանում, որ չկա մի հոտաղ, որ հոգով կապված չլինի իր ոչխարներին։ Իսկ Սանտիագոն ամեն մեկի մասին գիտեր ամեն ինչ և ամենայն մանրամասնությամբ։ Մեկը կաղում է, մյուսը երկու ամսից սերունդ է տալու, իսկ այն մեկը լրիվ ծույլ է։ Նա կարողանում է և խուզել, և մորթել նրանց, եթե որոշի գնալ, ոչխարները առանց իրեն կտխրեն և կհուսահատվեն։ Քամի բարձրացավ։ Նա ճանաչում էր այդ քամին։ Մարդիկ դրան լևանտական են ասում, քանի որ այն փքեցնում էր Լևանտայից միջերկրական արևելյան կողմից եկող անհավատ հրոսակախմբի առագաստները։ Մինչ թարիվ գալը պատանու մտքով չէր էլ անցնում, որ աֆրիկյան ափն այդքան մոտ է։ Վտանգավոր հարևանություն, մավրերը կարող են նորից ներխուժել։ Քամին ուժեղացավ։ «Հո, երկու կես չեմ լինելու ոչխարների և գանձի արանքում», մտածեց Սանտիագոն։
Հարկավոր է ընտրություն կատարել այն բանի միջև, ինչին վարժվել ես և նրա ինչը ձգում է։ Բայց չէ, որ կա նաև մահուդագործի աղջիկը, բայց ոչխարներն ավելի կարևոր են, քանի որ իրենից կախվածության մեջ են, իսկ աղջիկը ոչ։ Արդյոք նա իրեն հիշում է։ Պատանին համոզված էր, աղջիկը չի էլ նկատի իր բացակայությունը, եթե ինքը երկու օր հետո չհայտնվի, քանի որ նրա համար բոլոր օրերը միանման են։ Իսկ երբ մի օրը նման է մյուսին, մարդիկ դադարում են նկատել այն լավը, որ տեղի է ունենում իրենց կյանքում ամեն օր արևը ծագելուց հետո։ Ես թողել եմ հորս, մորս և հայրենի գյուղի ամրոցը, մտածեց նա։ Նրանք վարժվել են իմ կարոտով ապրելուն, ես էլ եմ վարժվել, ուրեմն ոչխարներն էլ կվարժվեն իմ բացակայությանը։ Բարձունքից նորից նայեց հրապարակին։ Եգիպտացորենի բուրըն առևտուր էր գնում, իսկ այն նստարանին, ուր զրուցել էր ծերունու հետ, հիմա մի սույգ համբուրվում էր։ «Վաճառականը», մտածեց Սանտիագոն, բայց չհասցրեց միտքն ավարտել, ուղիղ երեսին խփեց լևանտական նոր պորտկումը։ Այդքամին ճիշտ է, իր հետ բերել էր մավրերին, սակայն բերում էր նաև անապատի և չադրայի տակ թաքնված կանանց բույրը։ Նա իր հետ բերում էր այն մարդկանց քրտինքի և երազանքի հոտը, ովքեր մի օր ճամփա էին ընկնելու, փնտրելու անծանոթ աշխարհներ, որոնելու արկածներ ու ոսկի, հասնելու բուրգերին։ Պատանին նախանձեց քամու ազատությանը և զգաց, որ կարող է նմանվել նրան։ Ոչ ոք կանգնած չէ իր ճանապարհին իրենից բացի։ Ոչխարները, մահուդագործի աղջիկը, Անդալուզիայի դաշտերը, սրանք բոլորն իր սեփական առասպելի աստիճաններն են լոգ։ Հաջորդ օրը նա հրապարակ եկավ, բերելով 6 ոչխար։ «Զարմանալի բան», ասաց ծերունուն, «իմ ընկերը առանց սակարկելու գնեց ամբողջ հոտը և ասաց, որ ամբողջ կյանքում երազել է հովիվ դառնալ. Լավ նշան է»։ «Միշտ այդպես է լինում», պատասխանեց ծերունին, «դա կոչվում է բարենպաստ սկիզբ. Եթե դու օրինակ կյանքում առաջին անգամ նստեիր թղթախաղի, գրեթե անվիճելիորեն կշահեիր, սկսնակների բախտը բերում է»։ «Իսկ ինչու է այդպես լինում»։ «Քանի որ կյանքն ուզում է, որ հետևես սեփական առասպելին և ախորժակդ գրգռում է հաջողության համով»։ Ապա ծերունին սկսեց նայել ոչխարներին ու պարզեց, որ մեկը կաղում է։ Պատանին բացատրեց, որ դա ոչ մի նշանակություն չունի, քանի որ հոտի ամենախելոք ոչխարն է և բացի այդ շատ բուրդ է տալիս։ «Դե ասա, որտեղ փնտրեմ գանձը»,  հարցրեց նա։ «Եգիպտոսում, բուրգերի մոտ»,  Սանտիագոն ապշեց, նույն բանն ասաց գնչուհին, միայն թե նա ոչինչ չվերցրեց։ «Դու ճանապարհը կգտնես այն նշանով, որով Տերը նախանշում է յուրաքանչյուրի ուղին այս աշխարհում. միայն պետք է կարողանաս կարդալ այն, ինչ գրված է քեզ համար»։ Սանտիագոն չէր հասցրել պատասխանել, երբ նրա և ծերունու միջև մի թիթեր հայտնվեց։ Պատանին հիշեց պապին, որը երեխա ժամանակ ասում էր, թե թիթերները հաջողություն են բերում։ Այնպես, ինչպես լուսատիտիկը, կրյան կամ քարաթերթիկ երեքնուկը։ «Այո, իսկապես»,  նրա մտքերին ի պատասխան ասաց ծերունին։ «Ամեն ինչ այնպես է, ինչպես ասել է պապը.
Հենց դրանք են այն նախանշանները, որոնց շնորհիվ ճանապարհից չես շեղվի։ Այդ բառերն արտասանելով, ծերունին ետ գցեց կուրծքը ծածկող թիկնոցի եսրը և ցնցված Սանտիագոն հիշեց, թե ինչպես նախորդ օրը իրեն կուրացրել էր նույն շլացուցիչ փայլը։ Զարմանալի չէր։ Ծերունին կրում էր ոսկուց ձուլված, թանկարժեք քարերով զարդարուն կրծքակալ։ Ուրեմն նա իսկապես թագավոր է, իրեն զգեստափոխել է, որպիսի պաշտպանվի ավազակների հարձակումից։ «Վերցրու», ասաց ծերունին, և կրծքակալի վրայից երկու սպիտակ ու սև քար հանելով մեկնեց Սանտիագոին։ «Սրանք կոչվում են Ուրիմ և Թումիմ. սպիտակը նշանակում է «այո», սևը «ոչ»։ Երբ նախանշաններից գլուխ չհանես, նրանք քեզ կոգնեն։ Նրանց միշտ խելամիտ հարցեր դուր։ Իսկ ընդհանրապես, շարունակեց նա, աշխատիր որոշումներ ընդունել ինքնուրույն։ Դու արդեն գիտես, որ գանձը գտնվում է բուրգերի մոտ, իսկ 6 ոչխարը ես վերցրի նրա համար, որ քեզ օգնեցի որոշում կայացնել»։ Պատանին քարերը դրեց մախաղի մեջ։ Այժմ և հետայսու նա պետք է որոշումներ ընդուներ սեփական խելքով ու մտքով։ «Մի մոռացիր, որ աշխարհում ամեն ինչ մի ամբողջություն է։ Մի մոռացիր նախանշանների լեզուն, և ամենագլխավորը, մի մոռացիր, որ պետք է մինչև վերջ գնաս քո սեփական առասպելի ետևից, իսկ մինչ այդ քեզ մի կարճ պատմություն կանեմ»։ Մի վաճառական երջանկության գաղտնիկն իմանալու համար որդուն ուղարկում է իմաստունի մոտ։ 40 օր պատանին քայլում է անապատով, մինչև որ սարի վրա տեսնում է մի հրաշալի ամրոց։ Այնտեղ էլ ապրում էր նրա փնտրած իմաստունը։ Սպասածին հակառակ ամրոցը բոլորովին էլ նման չէր առաքյալի մեկուսացված կացարանի, մարդաշատ էր։ Վաճառականները ներս ու դուրս էին անում, ոմանք անկյուններում կանգնած զրուցում էին, փոքր նվագախումբը նրբահունչ մեղեդիներ էր նվագում, իսկ սրահի կենտրոնում ճոխ սեղաներ բացված, լեցուն աշխարհի այդ շրջանին հատուկ հազվագյուտ ճաշակելիքներով։ Իմաստունը զրուցում էր բոլոր հյուրերի հետ և պատանին ստիպված էր 2 ժամ սպասել, մինչև կհասներ իր հերթը։ Վերջապես նա ուշադիր լսում է տղայի ցանկությունը, սակայն ասում է, որ հիմա ժամանակ չունի բացելու երջանկության գաղտնիքը, թող պատանին զբոսնի ամրոցում և 2 ժամ հետո վերադառնա այդ նույն սրահը։ «Ու նաև մի խնդրանք», ասում է իմաստունը, պատանուն մեկնելով մի թեյի գդալ, մեջը 2 կաթիլ յուղ։ «Հետդ տար այս գդալը և տես, յուղը չթափես»։ Պատանին աչքը գդալից չկտրելով բարձրանում իջնում է ամրոցի աստիճաններով ու 2 ժամ անց վերադառնում իմաստունի մոտ։ Հարցնում է. «Քեզ դուր եկան իմ ճաշասրահի պարսկական գորգերը, պարտեզի ծառերն ու ծաղիկները, որոնք հմուտ վարպետները խնամել են ուղիղ 10 տարի»։ «Դուր եկան իմ գրադարանի հին պապիրուսներն ու մագաղաթները»։ Պատանին ամոթահար պատասխանում է, որ ինքը ոչ մի բան չի տեսել, քանի որ ամբողջ ուշադրությունը կամված է եղել այն 2 կաթիլ յուղին, որը նրան վստահել էր Տերը։ «Ետ դարձիր և տես իմ տան բոլոր հրաշալիքները», ասում է իմաստունը։ «Դու չես կարող վստահել մի մարդու, որի տանն ու նիստուկացին ծանոթ չես»։ Գդալը ձեռքին, պատանին կրկին քայլում է ապարանքի սրահներով ու միջանցքներով,
Այս անգամ նա այնքան էլ կաշկանդված չէր և կարողանում է դիտել արվեստի բոլոր այն հազվագյուտ նմուշները, որոնք կախված էին դահլիճների առաստաղներից ու պատերից։ Նա տեսնում է ծաղկանոցները և նրան շրջապատող լեռները, հիանում ծաղիկների նրբագեղությամբ, այն կատարելությամբ, որով դասավորված էին գեղանկարներն ու արձանները։ Իսկ ուր է այն երկու կաթիլ յուղը, որը ես խնդրել էի չթափել, հարցնում է իմաստունը։ Եվ այստեղ պատանին տեսնում է, որ յուղը թափել է։ Ահա դա էլ միակ խորհուրդն է, որ քեզ կարող եմ տալ, ասում է իմաստուններից իմաստունը։ Երջանկության գաղտնիքն այն է, որ տեսնես այն ամենը, ինչով հրաշալի ու փառահեղ է աշխարը, և այդ միջոցին երբեք չմոռանաս թեի գդալում եղած երկու կաթիլ յուղը։ Սանտիագոն զրույցը լսելով երկար լռեց։ Նա հասկացավ, թե ինչ է ուզում ասել ծերունին։ Հովիվը սիրում է թափառել, բայց երբեք չի մոռանում իր ոչխարներին։ Սևեռուն նայելով Սանտիագոին, Մելքիսեդեկ արքան ձեռքերը միացրեց իրար և նրա գլխավերևում տարօրինակ մի շարժում արեց։ Իսկ հետո ոչխարներն առնելով գնաց իր ճանապարով։ Թարիվ փոքրիկ քաղաքի մոտ վեր է խոյանում դեռևս մավրերի կողմից կառուցված մի հին ամրոց։ Եթե բարձրանաս աշտարակ, այնտեղից կտեսնես քաղաքի հրապարակը, եգիպտացորեն վաճառողի սայլակը և աֆրիկյան ափի մի կտոր։ Եվ ահա այդ օրը դեմքը քամուն պարզած, պարսպին նստել էր Մելքիսեդեկը, Սալիմի արքան։ Ոչխարները իրենց կյանքում կատարված այդքան փոփոխություններից տագնապած իրար հպված մի գունդ էին դարձել նոր տիրոջից քիչ հեռու։ Գլխավորը, որ նրանց, ինչպես առաջ, հետաքրքրում էր սնվելն էր։ Նայելով արդեն մեկնելու պատրաստ ոչ մեծ նավին, Մելքիսեդեկը մտածեց, որ այլևս երբեք չի տեսնի պատանուն, ինչպես ոչ մի անգամ չտեսավ Աբրահամին, նրանից տասանորդը գանձելուց ի վեր։ Աստվածները չպետք է ցանկություն ունենան, քանի որ նրանք չունեն իրեն սեփական առասպելը։ Համենայն դեպս, Մելքիսեդեկը հոգու խորքում թաքուն ցանկանում էր, որ Սանտիագո անունով պատանուն ուղեկից լինի հաջողությունը։ Ափսոս, որ նա անմիջապես մոռանալու է իմ անունը, մտածեց նա։ Պետք է կրկնեի անունս, որպիսի ինձ անհայտ ծերուկիս անվաներ Մելքիսեդեկ, Սալիմի արքա։ Նա հայացքը երկինք հառեց և կես մեղա արտաբերեց։ Ես գիտեմ, Տեր, որ իմ այս ցանկությունը ընդամենը մի ունայնություն է, ունայնությանց, ինչպես ասել ես, բայց ձեր արքան էլ երբեմն կարող է հպարտանալ իրենով։ Զարմանալի տեղ է այս Աֆրիկան, մտածեց Սանտիագոն։ Նա նստել էր մի փոքրիկ ճաշարանում, որոնցից շատ էին հանդիպում այդ քաղաքի նեղ փողոցներում։ Մի քանի մարդ իրար փոխանցելով մի հսկայական չիբուխ էին ծխում։ Այստեղ եղած ժամերի ընթացքում նա տեսել էր իրար ձեռք բռնած քայլող տղամարդկանց, երեսները ծածկած կանանց, հոգևորականների, որոնք բարձրանալով երկարաձիգ աշտարակները երգեցիկ ձայնով ինչ-որ բան էին գոչում, իսկ ներքևում բոլորը չոքում էին և ճակատները խփում գետնին։ Անհավատների սովորություն է, ասաց ինքն իրեն։
մանուկ ժամանակ նա իրենց գյուղական եկեղեցում տեսել էր Սուրբ Հակոբի նկարը, մավրերին հաղթողը պատկերված էր սպիտակ ձին նստած, մերկացրած սուրը ձեռքին։ Իսկ նրա ոտքերի տակ երեսնիվայր փրված էին մարդիկ, հաուր ու նման այս ճաշարանում նստածներին։ Պատանին իրեն վատ էր զգում և սարսափելի մենակ։ Միաժամանակ մեկնումի թոհուբուհի մեջ նա բոլորովին անտեսել էր մի հանգամանք, որ կարող էր երկար ժամանակ փակել դեպի գանձը տանող նրա ճանապարհը։ Այդ երկրում բոլորը խոսում էին արաբերեն։ Նրան մոտեցավ տերը և Սանտիագոն խնդրեց իր համար բերել այն խմիչքից, ինչ մատուցվում էր կողքի սեղանին։ Պարզվեց դառնավուն թե է։ Պատանին կգերադասեր գինի։ Ինչև է։ Այդ ամենը նշանակություն չուներ, հարկավոր էր մտածել միայն գանձի և դրան հասնելու մասին։ Ոչխարների վաճառքից ահագին փող էր վաստակել, որը հիմա գրպանում էր և հասցրել էր ցույց տալ իր մոգական ուժը։ Նրանց հետ մարդն իրեն այնքան էլ միայնակ չի զգում։ Շատ շուտով, ընդամենը մի քանի օր անց, նա արդեն կլինի բուրգերի մոտ։ Ծերունին կես դյուժին ոչխարի համար դժվար թե խաբեր իրեն։ Նա նախանշաններից էր խոսում և Սանտիագոն մինչ անցնում էր նեղուցը, անընդհատ դրանց մասին էր մտածում։ Ինքը հասկանում էր, թե ինչի մասին է խոսքը։ Անդալուզիայում թափառելով պատանին սովորել էր ճանաչել այն նշանները, որոնցով կռահում էր երկրի վրա և երկնքում կատարվելիք երևույթները։ Թրչունը կարող է իրազեկել, որ ինչ որ տեղ օձ է թաքնված։ Թփուտը ցույց էր տալիս, որ մոտակայքում առու կամ գետ կա։ Այդ ամենը նրան սովորեցրել էին ոչխարները։ Եթե տերն է նրանց առաջնորդում, ուրեմն ինձ էլ թույլ չի տա ճանապարհից շեղվել, մտածեց Սանտիագոն և մի քիչ հանգստացավ։ Նույնիսկ թված թեյը այնքան էլ դառը չէ։ «Դու ով ես»? Հանկարծ իսպաներեն խոսք լսեց։ Սանտիագոն թեթևացած շունչ քաշեց։ Նա մտածում էր նախարնշանների մասին, և ահա տրված է նշանը։ Նրան ձայն տվողը մոտավորապես իր տարիքին էր, հագնված էր եվրոպական ոճով, միայն մաշկի գույնից էր երևում, որ տեղացի է։ «Դու որտեղից գիտես իսպաներեն»? Հարցրեց Սանտիագոն։ «Այստեղ գրեթե բոլորը գիտեն. Իսպանիան 2 ժամվա ճանապարհի վրա է»։ «Նստիր, ես ուզում եմ քեզ հյուրասիրել, ինձ ու քեզ համար գինի պատվիրիր, թե իմ ճաշակով չի»։ «Այս երկրում գինի չեն խմում»,  պատասխանեց նա, «հավատն արգելում է»։ Այդ ժամ Սանտիագոն հայտնեց, որ իրեն հարկավոր է հասնել բուրգերի մոտ։ Նա քիչ էր մնում շաղագրատեր գանձերի մասին, բայց ժամանակին լեզուն կծեց։ Արաբն այնտեղ հասցնելու համար որպես վճար կպահանջեր դրա մի մասը։ Նա հիշեց ծերունու խոսքը. «Չի կարելի խոստանալ այն, ինչը քեզ չի պատկանում»։ «Դու չես կարող ինձ բուրգերի մոտ հասցնել, ես դրա համար քեզ կվճարեմ»։ «Իսկ դու գոնե հասկանում ես, թե որտեղ են բուրգերը»։ Սանտիագոն նկատեց, որ ճաշարանի տերն ընդհուպ մոտեցել և ուշադիր ականջ է դնում խոսակցությանը։ Նրա ներկայությամբ խոսել չարժեր, բայց վախենում էր կորցնել այդքան հաջող գտնված ուղեկցին։ «Դու ստիպված կլինես կտրել անցնել ամբողջ Սահարան», ասաց վերջինս, «իսկ դրա համար փող ունես»։ «Փող է պետք»։ Սանտիագոյին այդ հարցը զարմացրեց, բայց նա հիշեց ծերունու խոսքերը։
Եթե դու ինչ որ բան ես ցանկանում, ամբողջ դիեզերքը նպաստում է, որ քո ցանկությունը կատարվի։ Եվ գրպանից փողը հանելով ցույց տվեց արաբին։ Ճաշարանի տերը էլ ավելի մոտեցավ, իսկ հետո պատանու հետ արաբերեն մի քանի բառ փոխանակեց։ Սանտիագոին թվաց, թե ճաշարանատերը ինչ որ բանի վրա ճղայնանում է։ Հեռանանք այստեղից, ասաց պատանին, նա չի ուզում, որ մենք այստեղ նստենք։ Սանտիագոն ուրախությամբ ելավ և ուզում էր հաշիվը փակել, բայց ճաշարանատերը բռնեց նրա թևը և սկսեց ինչ որ բան ասել։ Սանտիագոյի ուժը պատում էր նրա ձեռքից ազատվելու, բայց օտար երկրում էր և չգիտեր ինչպես իրեն պահի նման դեպքերում։ Բարեբախտաբար նոր ծանոթը հրեց նրան և Սանտիագոյին դուրս քաշեց ճաշարանից։ Նա ուզում էր խլել փողերդ։ Թանժերը նման չէ Աֆրիկայի մյուս քաղաքներին, սա նավահանգիստ է, իսկ այն միշտ լիքն է խաբեբաներով։ Նրան կարելի է վստահել, նա իրեն օգնեց կրիտիկական պահին։ Սանտիագոն նորից գրպանից հանեց փողը և սկսեց հաշվել։ «Կարող ենք հենց վաղը ճանապարհվել դեպի բուրգերը», ասաց արաբը, «բայց նախ հարկավոր է երկու ուղտ գնել»։ Եվ նա Սանտիագոյի ձեռքից վերցրեց քսակը, նրան քայլեցին թանժերի նեղլիկ փողոցներով, որոնք խճողված էին ամեն տեսակի առևտրական կրպակներով և հայտնվեցին մի բազմահազար մարդկանցով լի շուկայի հրապարակում։ Այստեղ մարդիկ սակարկում էին, առնում ու ծախում, կանաչեղենի և մրգի կողքին շարված էին թրեր ու դանակներ, գորգերի վրա սփռված էին բազմատեսակ ծխամորճեր։ Սանտիագոն աչքը ուղեկցից չէր կտրում, իր ամբողջ փողը տվել էր նրան։ Կուզենար ետ վերցնել, բայց աննրբանկատություն էր համարում։ Նրա համար անհասկանալի էր այս երկրի վարքու բարքը։ «Ոչինչ, չէ որ ես ուշադիր հետևում եմ նրան ու ավելի ուժեղ եմ»։ Հանկարծ ապրանքների այդ խառնի ճաղանջի մեջ մի թուր նկատեց, որից գեղեցիկը չէր տեսել կյանքում։ Պատյանը արծաթից էր, երախակալը սև, զարդարված թանկարժեք քարերով։ Սանտիագոն որոշեց, որ Եգիպտոսից վերադառնալուց հետո այդ թուրն անպայման պիտի գնի։ «Հարցրու, ինչ արժ է»,  չշրջվելով ասաց իր ուղեկցին։ Ու այդ պահին հասկացավ, որ թրին երկու վայրկյան նայելով շեղել է ուշադրությունը։ Սիրտը մարեց։ Նա ավախենում էր շրջվել, քանզի գիտեր, թե ինչ է տեսնելու։ Եվս մի քանի ակնթարթ հայացքը սրին էր, ապա համարձակություն հավաքեց և շրջեց գլուխը։ Շուրջը գվում-բվում էր շուկան, դարս-դարս շարված էին տարատեսակ ապրանքներ, մարդիկ առնում էին ու ծախում, մուշտարի էին կանչում ու համոզում, խալին խառնվել էր ընկույզի, պղնձես կուտեղը կաղամբի հետ, կանայք չադրաներով տղամարդիկ ձեռք-ձեռքի անցուդարձ էին անում, անծանոթ ճաշերի բույրը բռնել էր երկինքը ու միայն մեկն էր, որ չկար, իր ոչ վաղեմի ուղեկիցը, որն ասես գետնի տակ էր անցել։ Սանտիագոն սկզբում դեռևս իրեն համոզում էր, որ իրար պատահաբար են կորցրել ամբոխի մեջ, և որոշեց մնալ տեղում։ Գուցե վերադառնա։ Անցավ որոշ ժամանակ։ Բարձր աշտարակից մեկը երգեցիկ ձայնով ինչ-որ բան գոռաց, և բոլորը երեսնի վայր փռվեցին, գլուխները զարկեցին գետնին և նույնպես երգեցին։ Իսկ հետո ժրաջան մեղուների պես ապրանքը հավաքեցին, խանութներն ու կրպակները փակեցին,
Շուկան դատարկվեց։ Արևը նույնպես սկսեց հեռանալ երկնքից։ Սանտիագոն երկար հետևեց նրան, մինչև որ անհայտացավ շուկան բոլորող տների սպիտակ տանիքների ետևում։ Նա հիշեց, որ երբ նույն արևը ծագում էր, ինքը դեռևս այլ աշխարհամասում էր, հովիվ էր, ուներ 60 ոչխար և մահուդագործի աղջկա հետ հանդիպման էր սպասում։ Ու նախապես դեռ առավոտից իրեն հայտնի էր, թե ինչ է լինելու ոչխարը արոտի քշելուց հետո։ Իսկ այժմ նույն օրվա մայրամուտին մի այլ երկրում է, օտար է օտարների մեջ, և նույնիսկ չգիտի այն լեզուն, որով խոսում են։ Նա այլևս հովիվ չէ, ամեն ինչից զրկվել է, առաջին հերթին փողից, ուրեմն նաև չի կարող վերադառնալ և ամեն ինչ սկսել նորից։ Եվ այդ ամենը տեղի ունեցավ արևածագից մայրամուտ, մտածեց պատանին։ Ինքն իրեն խղճաց ու դառը մորմոքեց, որ իր կյանքն այդպես անսպասելի և կտրուկ փոխվեց։ Լաց լինել նա մոտ էր, նա ամաչում էր նույնիսկ իր ոչխարների առաջ լացել։ Սակայն շուկան արդեն դատարկ էր, իսկ ինքը մենակ ու հայրենիքից հեռու։ Եվ Սանտիագոն լացեց։ Միթե Տերը այդքան դաժան են նրանց նկատմամբ, ովքեր հավատում են ընդամենը իրենց երազներին։ Երբ ես ոչխար էի պահում, երջանիկ էի և երջանկություն էի սփրում շուրջս։ Մարդիկ ուրախանում էին, երբ այցելում էի իրենց և ընդունում էին թանկագին հյուրի պես։ Իսկ հիմա ես տխուր եմ ու դժբախտ, և չգիտեմ ինչ անել։ Կդառնամ մաղձոտ ու թերահավատ և բոլորին կկասկածեմ միայն այն պատճառով, որ մեկն ինձ խաբել է։ Ես կատեմ նրան, ով կկարողանա գտնել իր գանձը, քանզի ես չգտա իմը։ Ես կկարչեմ այն չնչինից, ինչ ունեմ, քանզի չափազանց փոքր եմ աշխարհին հասնելու համար։ Նա բացեց իր հովվական պայուսակը, տեսնելու ուտելու բան մնացել է, բայց գտավ լոկ հաստափոր գիրքը, թիկնոցը և ծերունու տված երկու քարը։ Եվ քարերը տեսնելով, Սանտիագոն մեծագույն թեթևություն զգաց։ Չէ՞ որ նա 6 ոչխարը փոխանակել էր 2 թանկարժեք ոսկե կրծքալից հանված քարի հետ։ Եթե դրանք ծախեր, կարող էր տոմս առնել ու վերադառնալ։ Բայց այս անգամ ես ավելի խելոք կլինեմ, մտածեց նա, քարերը պայուսակից հանելով և թաքցնելով գրպանում։ Չէ՞ որ սա նավահանգիստ է, իսկ միակ ճշմարտությունը, որ ասել էր իրեն կողոպտողը, այն էր, որ դրանք միշտ լիքն են գողերով։ Սանտիագոն նոր միայն հասկացավ, թե ինչու էր տակացել ճաշարանի Տերը։ Նա հուսահատ ճիք էր թափում հասկացնելու, որ ինքը չվստահի ուղեկցին։ Ես ճիշտ այնպիսին եմ, ինչպիսին բոլորը։ Ցանկալին իրականության տեղ եմ ընդունում, և աշխարհն այնպես եմ տեսնում, ինչպիսին ուզում եմ տեսնել։ Նա կրկին սկսեց զննել քարերը, զգուշորեն շոյել։ Տաք էին։ Ահա իսկական գանձ, որ ինքը դեռևս ունի։ Դրանց հպումից սիրտը թեթևանում է։ Հիշեցնում են ծերունուն և հոգու խորքում հնչում է նրա խոսքը։ Եթե դու ինչ-որ բան ես ցանկանում, ամբողջ դիեզերքը նպաստում է քո ցանկության կատարմանը։ Նա ուզում էր հասկանալ, դա ճիշտ է արդյոք։ Նա առանց գրոշի կանգնել էր դատարկ շուկայի հրապարակում և այս անգամ ոչխարների գիշերակացի մասին մտածելու հարկ չկար։
Բայց թանկարժեք քարերը ապացույցն էին, որ նա վերջերս հանդիպել է թագավորի։ Մի թագավորի, որը գիտեր նրա ամբողջ կյանքը, հոր հրացանից սկսած մինչև իր առաջին սեռական փորձը։ Քարերը քեզ կօգնեն լուծելու խնդիրը։ Նրանք կոչվում են Ուրիմ և Թումիմ, հիշեց նա։ Սանտիագոն քարերը նորից հանեց գրպանից, դրեց պայուսակի մեջ և որոշեց փորձել։ Ծերունին ասել էր, որ հարցերը պետք է տալ հստակ, քանզի քարերը օգնում են լոկ նրանց, ովքեր վստահ գիտեն, թե ինչ են ուզում։ Սանտիագոն հարցրեց. Իրեն շարունակում է ուղեկցել ծերունու օրհնությունը և հանեց քարերից մեկը։ Դուրս եկավ Այոն։ «Գանձը կգտնեմ?» հարցրեց պատանին։ Նա ձեռքը կրկին մտցրեց պայուսակի մեջ, քարերը խառնեց և պատրաստվում էր հանել պատասխանը, երբ երկու քարն էլ ընկան պայուսակի անցքից։ Նա մինչ այդ չէր նկատել, որ պայուսակը ծակ է, կռացավ քարերը հավաքելու և նորից հարցնելու, բայց այստեղ նրա գլխով նոր միտք անցավ։ Սովորիր նկատել նախանշանները և հետևել նրանց, ասել էր ծերունին։ Նշան։ Սանտիագոն խնդաց, հետո հավաքեց քարերը, լցրեց պայուսակը։ Նա նույնիսկ չկարեց պատրվածքները։ Քարերը երբ ուզենան, դուրս կգան պայուսակից։ Նա հասկացավ, կան բաներ, որոնց մասին հարցնել պետք չէ։ Չի կարելի խույս տալ սեփական ճակատագրից։ «Չէ որ ծերունուն խոստացել եմ, որոշումներն ինքս եմ կայացնելու», ասաց ինքն իրեն։ Սակայն քարերը հասկացնել տվեցին, որ առաջվապես ծերունին իր հետ է, և դա նրան վստահություն ներշնչեց։ Նա կրկին հայացքը հառեց ամայի հրապարակին, բայց այս անգամ առանց նախկին անհուսության։ Բոլորովին էլ օտար աշխարհ չէր փռված նրա առջև, այլ նոր աշխարհ։ Իսկ չէ որ ինքը միշտ հենց դրան էլ ձգտել է, ճանաչել նորանոր աշխարհներ։ Եթե նույնիսկ իրեն բախտ վիճակված չէ հասնել բուրգերին, այնուամենայնիվ ինքը տեսել է շատ ավելին, քան որևէ հովիվ։ «Եթե միայն նրանք իմանային», մտածեց, «որ ընդամենը երկու ժամվա հեռավորության վրա ամեն ինչ այնպես ուրիշ է»։ Նոր աշխարը նրա առջև փրվել էր ամայի շուկայի հրապարակի տեսքով, բայց չէ որ հասցրել էր տեսնել, թե ինչպես է բվում կյանքով լի և այլևս չի մոռանա։ Հիշեց նաև թուրը, իհարկե թանկ վճարեց այդ երկու վայրկյանի համար, բայց չէ որ կյանքում այդպիսի բան երբեք չէր տեսել։ Սանտիագոն հանկարծ հասկացավ, որ աշխարհին կարող է նայել, թե որպես չարագործի դժբախտ զոհ, թե որպես գանձ ու արկածներ որոնող խիզախ մեկը։ «Ես խիզախ, արկածներ և գանձ որոնող եմ», փնփնթաց նա, ընկղմվելով քնի մեջ։ Արթնացավ, զգալով, որ ինչ-որ մեկը հրում է կողը։ Շուկան, որի կենտրոնում Սանտիագոն քնել էր, այժմ նորից կյանքի էր կոչվել։ Սովորույթի համաձայն հայացքով փնտրելով ոչխարներին, Սանտիագոն վերջնականապես զարթնեց և հիշեց, որ ինքը մի նոր աշխարում է, բայց չտխրեց, երջանիկ էր։ Այլևս չի թափառելու ուտելիքի փնտրտուկներով, գանձի ետևից է գնալու։ Ինքը գրպանում մի լումա անգամ չունի, բայց դրա դիմաց հավատ ունի կյանքի նկատմամբ։ Երեք գիշեր ընտրել էր արկածներ որոնողի ճակատագիրը։ Ինքը կդառնա իր կարդացած գրքի հերոսներից մեկը։
Պատանին անշտապ քայլեց շուկայի հրապարակով։ Առևտրականները բացում էին իրենց վրաններն ու կրպակները, և նա նպարավաճառին օգնեց դասավորելու ապրանքը։ Առևտրականը երջանիկ շպտաց, նա գոհ էր, գիտեր ինչու է ապրում և ուրախ պատրաստվում էր դիմավորելու աշխատանքային նոր օրը։ Նրա ժպիտը պատանուն հիշեցրեց ծերունուն, խորհրդավոր Մելքիսեդեկ թագավորի ժպիտը։ Նա թխվածք է պատրաստում, ոչ թե այն պատճառով, որ ուզում է թափառել աշխարհի աշխարհ կամ էլ ամուսնանալ մահուտագործի աղջկա հետ, նրան դուր է գալիս այդ զբաղմունքը, մտածեց պատանին և զգաց, որ ծերունուց ոչ պակաս կարող է որոշել, թե մարդը որքան մոտ կամ հեռու է իր առասպելից։ Այդքան հասարակ բան է և մինչև հիմա չեմ հասկացել։ Գործն ավարտելուց հետո առևտրականը նրան մի գաթա տվեց։ Սանտիագոն հաճույքով գերավ, շնորհակալություն հայտնեց և շարունակեց ճանապարհը։ Եվ անմիջապես էլ խելքին հասավ, որ մինչ օժանդակում էր առևտրականին, նա խոսում էր արաբերեն, իսկ ինքը իսպաներեն, բայց պարզվում է իրար հասկանում էին։ «Ուրեմն մի լեզու կա, որ կապ չունի բարերի հետ», մտածեց։ Այդ լեզվով էի խոսում ոչխարներիս հետ, իսկ հիմա ահա փորձեցի խոսել նաև մարդու հետ։ Ինչպես ասում էր ծերունին, ամեն ինչ մի ամբողջություն է։ Սանտիագոն որոշեց Թանժերի փողոցներով քայլել դանդաղ, որ ոչ մի նախանշան բաց չթողնի։ Դա համբերություն էր պահանջում, իսկ համբերությունն այն բարեմասնությունն է, որի տիրապետումը յուրաքանչյուր հովվի առաջին գործն է։ Եվ պատանին կրկին մտածեց, որ նոր աշխարհում իրեն անհրաժեշտ կլինեն այն ամենը, ինչ սովորել է ոչխարներից։ Ամեն ինչ մի ամբողջություն է, կրկին հիշեց ծերունի Մելքիսեդեկի խոսքը։ Ապակեղենի վաճառականը նայում էր բացվող օրվան և զգում ամեն առավոտ իրեն պատող սովորական թախիցը։ Ահա արդեն 30 տարի ինքը նստում է զառիթափի վեր իր այս կրպակում, ուր հազվադեպ են հաճախորդներ գալիս։ Հիմա կյանքը փոխելու համար արդեն ուշ էր։ Մի բան գիտեր միայն, ապակու առևտուրանել։ Կար ժամանակ, երբ կրպակի առջև խռնվում էին արաբ առևտրականներ, անգլիացի և ֆրանսիացի երկրաբաններ, գերմանացի զինվորներ ու բոլորը փողատեր։ Մի ժամանակ բյուրեղապակու առևտուրը շահավետ գործ էր, և նա երազում էր հարստանալ ու մտածում, ծերությունը կանցնի ապահով ու կանացի ջերմությամբ պարուրված։ Բայց ժամանակները փոխվեցին, փոխվեց նաև քաղաքը։ Թանժերի մեծակայքում գտնվող Սեուտան ավելի արագ աճեց և առևտուրը շրջեց իր հունը։ Հարևան վաճառականները փոխադրվեցին, Դեռնալանջին մի քանի խանութ մնաց, ուր ոչ մեկը չէր ուզում բարձրանալ։ Բայց վաճառականը այլընտրանք չուներ։ 30 տարի ապակյա իրեր էր առել ու ծախել, և հիմա շատ ուշ էր, ինչ որ բան փոխելու համար։ Ամբողջ առավոտ նա հետևում էր հազվագյուտ անցորդներին։ Երկար տարիներ էր այդ բանն անում, և գիտեր նրբանցքով անցնող յուրաքանչյուրի օրակարգը։ Բայց ճաշից մի քանի րոպե առաջ նրա ցուցափեղկի առաջ կանգնեց մի երիտասարդ օտարերկրացի։ Հագնված էր ներկայանալի, սակայն վաճառականի խորաթափանց հայացքը եզրակացրեց, որ նա փող չունի։ Համենայն դեպս որոշեց կրկին ներս մտնել և սպասել մինչև հաճախորդի հեռանալը։ Դրանը փակցրած հայտարարությունը տեղեկացնում էր, որ այստեղ օտար լեզուներով խոսում են։
Սանտիագոն նկատեց, թե ինչպես վաճառասեղանի ետևում հայտնվեց Տերը։ «Կարող եմ ձեր բոլոր ապակեղենը լվանալ», ասաց պատանին, «այս տեսքով ոչ ոք չի առնի»։ Տերը ոչինչ չպատասխանեց։ «Իսկ դուք դրա դիմաց ինձ ուտելու բան տվեք»։ Առևտրականը նույն լռությամբ նրան էր նայում։ Սանտիագոն հասկացավ, որ հարկավոր է որոշում կայացնել։ Թիկնոցը պայուսակի մեջ էր, անապատում այն պետք չէր լինելու։ Թիկնոցը հանելով սկսեց դրանով սրբել բաժակները։ Կես ժամ անց ամեն ինչ փայլում էր, ու հենց այդ պահին էլ երկու մարդ մոտեցան և որոշ բաներ գնեցին։ Աշխատանքն ավարտելով, Սանտիագոն ուտելու բան խնդրեց։ «Գնանք», ասաց Տերը։ Իր ետևից կրպակի դռանը կախելով ճաշի ժամը ցուցանակը, նրան տարավ զառիվերի մի փոքրիկ բար։ Երբ նստեցին միակ սեղանի շուրջը, վաճառականը ժպտաց։ «Պետք չէր մաքրել բաժակները»։ «Ղուրանը պատգամում է կերակրել քաղցածներին»։ «Իսկ ինչու չընդհատեցիք ինձ»։ «Քանի որ բաժակները կեղտոտ էին»։ «Բացի դրանից երկուսիս էլ ժամանակ էր պետք, որ մաքրեինք ուղեղներս հնարավոր կասկածներից»։ Երբ կշտացան, վաճառականը դարձավ պատանուն։ «Ուզում եմ, որ դու աշխատես իմ կրպակում»։ Այսօր բաժակները մաքրելու ընթացքում երկու հաճախորդ եկան։ «Բարի նշան է»։ «Մարդիկ հաճախ են խոսում նշանների մասին», մտածեց հովիվը, «բայց իրենք էլ չեն հասկանում, թե ինչ են խոսում»։ «Ես ինքս էլ չեմ հասկանում, չնայած այսքան տարի առանց խոսքի զրուցել եմ ոչխարներիս հետ»։ «Հա», պնդեց առևտրականը, «կաշխատես»։ «Մինչ լուսաբաց կմաքրեմ ամբողջ ապրանքը»։ «Իսկ դուք ինձ Եգիպտոս հասնելու փող կտակ»։ Ծերունին նորից ծիծաղեց։ «Եթե դու նույնիսկ մի ամբողջ տարի լվանաս իմ կրպակի բյուրեղապակին և այդ ընթացքում ամեն վաճառքից լավ տոկոս ստանաս, և նույնն է, ստիպված կլինես պարտ քանել ճանապարհի համար»։ Թանժերի և Եգիպտոսի միջև հազարավոր կիլոմետրանոց անապատ է ձգվում։ Մի պահ այնպիսի լռություն տիրեց, կարծես ամբողջ քաղաքը քուն էր մտել։ Չքվել էին շուկան, իրենց ապրանքը գովող առևտրականները, մինարետներից ազան քաշող մարդիկ, քանդակազարդ երախակալներով սրերը։ Հոդս էին ցնդել հույսն ու արկածները, ծեր արքան և իր առասպելը, գանձն ու բուրգերը։ Ամբողջ տիեզերքում լռություն էր տիրում, քանզի համրացել էր Սանտիագոյի հոգին։ Նա ոչ ցավ էր զգում, ոչ վիշտ, ոչ հիասթափություն։ Սառած հայացքով նայում էր սրճարանի բաց դռանն ու տենչում միայն մա, երազելով, որ ամեն ինչ անմիջապես ավարտվի։ Առևտրականը զարմանքով նայեց նրան։ «Քիչ առաջ, առավոտյան, այնքան ուրախ էր թվում, իսկ հիմա ամպից մռայլ է, ուրախությունից հետ կանգամ չէր մնացել»։ «Տղաս, ես քեզ կարող եմ տուն վերադառնալու փող տալ»,  ասաց առևտրականը։ Պատանին չպատասխանեց։ Հետո ելավ, հագուստը կարգի բերեց, վերցրեց պայուսակը։ «Ես մնում եմ ձեզ մոտ աշխատելու», ասաց նա, և մի քիչ լռելով ավելացրեց. «Ինձ մի քանի ոչխար գնելու փող է պետք»։